շատ մեծ հրաշքներ է գործում, եթե մանավանդ դուք ձեր ներաշխարհով մոտ եք այդ բարձրալին, այդ ուժերին, ուղղակի ասում եք. Տեր Աստված, պարգևիր մեզ ֆիզիկապես, մտավոր, հոգեպես առողջ երեխա։ Տեր Աստված, ներիր մեր գիտակցված, չգիտակցված մեղքերը, ազատիր կարմայի կապանքներից։ Կարող են լինել հիվանդություններ ժառանգական, որոնց մասին որ դուք գիտեք, այդ աղոթքը մոտ 3 օր, օրը 3 անգամ ասեք։ Կարող են լինել բնավորության գծեր, որոնք ձեզ խանգարում են, եթե գիտեք, որ հենց այդ բնավորության գիծը դուք ունեք եւ հենց դրա պատճառով ձեր կյանքը չի դասավորում եւ անձնականը եւ նաեւ երեխաների հետ խնդիր ունեք, ապա անպայման ասեք. «Ներիր մեր գիտակցված եւ չգիտակցված մեղքերը եւ ազատիր կարմայի կապանքներից»։ Ես ձեզ ասեմ, որ սա բուժիչ աղոթք է, աֆիրմացիա է։ Ես արդեն 15 տարի տարբեր հարթակներում տարբեր մարդկանց խորհուրդ եմ տալիս օգտագործել։ Գիտեմ, որ արդյունքը ձեզ սպասեցնել չի տա։